Սերի Եվրոպայի հայեր, ապրիլի 1-ից մինչև 8-ը լինելու ենք Եվրոպայում եւ ունենալու ենք մի քանի համեր։ Սիրով սպասում ենք մեր հանդիպմանը։ Այո, սպասում ենք սիրով։ Մեր հանդիպմանը։ Սերի Եվրոպայի հայեր, ապրիլի 1-ից 8-ը լինելու ենք Եվրոպայում եւ ունենալու ենք մի քանի համեր։ Անհամբեր սպասում ենք մեր հանդիպմանը։ Եվ վիզայի պատասխաններին։